20 օր Ծաղկաձորի ու Հանքավանի դպրոցականների ճամբարներում 325 երևանցի երեխա է հանգստացել։ Այս տարի կառավարության դպրոցականների ամառային հանգստի կազմակերպում ծրագիրը 3 հերթափոխով է իրականացվելու։ Ծաղկաձորի եւ Հանքավանի դպրոցական ճամբարներ են մեկնելու շուրջ 4500 երեխա, որից 1175-ը այս տարի 100 երեխա ավելի Երևանից։ Մայրաքաղաքում ծրագրով սահմանված շահառու երեխաների ցուցակագրումը եւ տեղափոխումը ճամբարներ հոգում է Երևանի քաղաքապետարանը։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչության պետ Գայանե Սողոմոնյանը եւ սոցիալական ապահովության վարչության պետ Ռուզաննա Զաքարյանը այցելել են Ծաղկաձորի եւ Հանքավանի ճամբարներում ամառային հանգստի առաջին հերթափոխով մեկնած դպրոցականներին, ծանոթացել ճամբարների պայմաններին, զրուցել երեխաների հետ։ Ինչպես է կազմակերպվում երեխաների առօրյան, ինչպիսին է սննդակարգը, դրա որակն ու քանակը, ամենօրյա հսկողությունը սահմանված պարբերաբար վերահսկվում է։ Ուսումնասիրեցինք սննդատեսակները, շատ կարևոր էր պահպանության ժամկետները, բոլորը համապատասխանում էին, և ուրախությամբ պիտի նշեմ, որ շատ լավ է կազմակերպում այստեղ ամառային հանգիստը, և բովանդակային, և նպատակային, և անձամբ երեխաների հետ զրուցելիս մենք հասկացանք, որ նույնիսկ շատ երեխաներ ափսոսում են, որ վաղն իրենց հանգստի վերջին օրն է։ Ինչպես սննդի հարցում են խիստ, այնպես էլ երեխաների առօրյան կազմակերպելու։ Տարբեր երգեր ենք սովորում, պարեր, շատ աշխուժ է անցնում, այնպես լավ արշավների են գնում։ Հանքավանի հասմիկ ճամբարում ծրագրի առաջին հերթափոխին 65 երեխա Երևանից է մասնակցել։ Մի քանի ժամից նրանք մեկնելու են տուն, իսկ անցած 20 օրը մի քանի ակնթարթ է թվացել։ Ճամբարում կան երեխաներ, օրինակ Արցախից, Գավառից, Կենտրոնից, Երևանից, այնտեղ ինձ լավ է, որ կարող ենք շփում հաստատել եւ նոր ընկերներ ենք ձեռք բերել, այս բոլորը մեր ընկերներն են, ինձ մարդ չկա, որ անծանոթ մեզ լինի, մենք ինձ թվում է հետագայում էլի ընկերներ կդառնանք եւ կշփվենք իրար հետ։ Այս ազդանշանը աղբյուր ճամբարում մի քանի տասնամյակ է երեխաներին ճաշելու է հրավիրում, որ ճամբարականները լավ սնվեն, խոհարարները արևի հետ են գալիս խոհանոց, տակացնում են վարարանները, կտրատում չափաբաժինները։ Երեխաների համար պատրաստվել է ոսկով ապուր, երկրորդը մակարոնով փլավը մսով, դրված է նաև աղցան, կաղամբից, պամիդորով, վարունգով, բանջարեղենի աղցան և միրգ։ Հուլիսի 9-ին ճամբարներում հերթափոխի օրն էր։ Առաջնեկները վերադառնում են տուն, ճամբար են մեկնում երկրորդ հերթափոխի երեխաները։ Ամառային 20-օրյա հանգստի երկրորդ հերթափոխով 425 երևանցի երեխա է մեկնելու։ Լուսաբաց, աղբյուր, արագած, հեքիաթային կիրճ, հասմիկ այս ճամբարներով սերունդներ են անցել։ Որ այսպես ջերմ ընդունում են և ճանապարհում են մեր երեխաներին, հոգաչափ շնորհակալ ենք, դա մեծ օգնություն է, որ երեխաները գոնե մի 20 օրով հանգստանում լիցքաթափում են։ Ավանցի 35 երեխաներ Ծաղկաձորի աղբյուրում են ճամբարելու։ Նոր-նոր ցիները եւս 35-ն են ու կրկին աղբյուր են մեկնում։ Երեք ես քաղաքապետին զեկուցել եմ, այսպես հպարտությամբ, երեխաները շատ լավ սնվում են, ապահով ձերքերում են, անգամ մուտքը մեր առջև փակեր դարպասը, մինչ երեխաները այսպես կարգապահությամբ զինվորական հսկում էին ճամբարի մուտքը, մեզ հարցնում էին ով ենք և ինչու ենք ներս գալիս և ու մոտ են գնում, մասնակցել ենք իրենց ընդհանուր օրվա, տվյալ պահին օրվա ռեժիմին, այդ պահին մի մասը պարապմունք էր անում, մի մասը մարզական ինչ-որ միջոցառում էր անում, այնպես որ շատ աշխուժ էր։ Արդեն պայմանների ծանոթ է։ Արդեն ծանոթ է։ Այսօր համատացած եղեք, որ ձեր երեխաները ապահով ձեռքերում են։ Գիտեմ, որ ընդեսախ շատ ուրախացնում և անամպես պատվում եմ մեր կնտեղ ասնելու։ Ոչ միայն մարզական խաղերն են այնտեղ, այլ նաև ինտելեկտուալ խաղերն են շատ, և մենք շատ ենք խաղում և շատ ենք հավանում այդ խաղերը։
Ճիշտ է, շատ-շատ կկարոտեմ, բայց քանի որ շատ ուրախ եմ այնտեղ անցնելու եւ կարեւորը անվտանգ, շատ շնորհակալ եմ դրա համար։ Երևանից ճամբար մեկնող երեխաներով ավտոբուսները ուղևորվում են Երևանի ճանապարհային ոստիկանության աշխատակիցների ուղեկցությամբ։ Յուրաքանչյուր խմբի հետ մեկական բժիշկ եւ բուժքույր է մեկնում։ Ճամբարներում եւս սահմանված է բժիշկների շուրջօրյա հերթապահություն։ Եվս 425 երևանցի երեխաներ երրորդ հերթափոխով Ծաղկաձորի ու Հանքավանի ամառային ճամբարներում կհանգստանան հուլիսի 28-ից մինչեւ օգոստոսի 16-ը։